Տիկին Պողոսյան, ինչպես հայտնի է, 3 տեղի ունեցավ Գագիկ Ծառուկյանի հարցաքննությունը մոտ ուժամ, դրանից առաջ էր նրա առանձնատան խուզարկությունը, եւ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ ինքը ետ չի կանգնելու եւ կոշտ հայտարարության այդ մասին նշեց, որ ինքը անբարոյականի տղա կլինի, եթե ետ կանգնի քաղաքական պայքարից։ Դուք սա ինչպես է գնահատում եւս ձեզ, այսինքն այս անձը, եթե այսքան վստահություն է հայտնում, որ քաղաքական պայքարը հաջողելու է, դրա համար ձեզ ի՞նչն է հիմք հանդիսանում։ Գագիկ Ծառուկյանի բարերին խնդրում եմ մի անդրադարձեք եւ առհասարակ մի կրկնեք, որովհետեւ դա պատիվ չի բերում որևէ քաղաքական գործին նման ձևակերպումներով հանդես գալ։ Ինչ վերաբերվում է հետ չկանգնելու եւ պայքարելուն, ասել եմ, նորից կրկնում եմ, սա ասել եմ շաբաթներ առաջ, Գագիկ Ծառուկյանը ուներ ինֆորմացիա, որ իր դեմ քրեական գործեր են հարուցվում, նա առաջ անցավ, քաղաքական հայտարարություն արեց, հույս ունենալով, որ սա կստանա քաղաքական կոնտեքստ։ Ցավոք, Գագիկ Ծառուկյանը այդպես էլ չսովորեց եւ չընկալեց, ինչպես է Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսնում ողջ ճշմարտությունը։ Կվերջանա գործերը, վաղվա օրը կավարտվի, կհասկանանք ինչ է լինում։ Մյուս կողմից էլ, Տիկին Պողոսյան, շատերը նշում են, որ գուցե նաև այս ամենը իրականացվում է հիմա Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, որպեսզի այսպես ասած կոմպրոմատներով կարողանան իրեն լրացնել, քանի որ մինչև այդ 2 տարի է իշխանության է այս ուժը, սակայն նրա դեմ գործերի մասին կարծես թե որևէ տեղեկություն չկար եւ հիմա ԱԱՑ-ն է ներխուժում նրա առանձնատուն եւ նման գործընթաց է սկսվում։ Նույնիսկ եմ ասում, իսկ գուցե այսքան ժամանակ այդ գործերը չեն բացահայտվել, որովհետև Գագիկ Ծառուկյանը Արթուր Վանեցյանի հետ պարբերաբար հանդիպումներ էր ունենում։ Գուցե այդ կոնտեքստում է, որ գործերը չեն բացահայտվել։ Իսկ առհասարակ այս երևույթին ես խնդրում եմ, էլ տեսեք, ով քաղաքականությամբ է զբաղվում, ցանկացած քրեական գործը սմսա քաղաքական հետապնդում է։ Եկեք հստակ տարանջատենք քաղաքականությունը եւ քրեական հանցագործությունները։ Որևէ մարդ լինելով քաղաքականության մեջ անձեռնմխելի չէ, եւ եթե նա որևէ հանցագործություն է գործում, նա պետք է պատասխան տա դրա համար քրեական դատավարության օրենսգրքով, եւ պետք չի մեկը խառնել մյուսով, եւ պետք չի կարծել, թե քաղաքացիներն ու հասարակությունը այդքան կույր են, որ չեն տեսնում տարբերությունը։ Տիկին Պողոսյան, այսինքն այն, որ դուք եւ նաեւ ձեր ուժային ներկայացուցիչներ ասում են, որ նախապես եղել են մի քանի հանդիպումներ, այն նույն այգում անգամ նշում են, որտեղ որ նաեւ քաղաքորդի նիստներ տեղ ունեցել Արթուր Վանեցյանի եւ Գագիկ Ծառուկյանի միջեւ, այսինքն դուք պնդում եք, որ նրանք ունեցել են որոշակի հարաբերություններ եւ տարբեր քաղաքական հարցեր են քննարկել, եւ արդյոք այդ ամենը կարող է մտահոգիչ լինել իշխող ուժի համար։ Ես չեմ պնդում, ես ստացված ինֆորմացիայից ենթադրություններ եմ անում։ Հանդիպումները ամենևին էլ որևէ անօրինական չեն, որևէ մարդու հանդիպում չի կարող անօրինական լինել, կարող են հանդիպել ինչքան ուզում են, բայց եթե նրանց հանդիպումների արդյունքում է, որ քրեական գործերը կոչվել են եւ միայն նոր են բացահայտվում, այ դա արդեն ինձ համար խնդիր է։ Այսինքն դուք կարծում եք, որ նախկինում կարող են այս ամենը, այսպես ասած, ջրի երես դուրս գալ, եթե Արթուր Վանեցյանի հետ իրենք չունենային որոշակի հարաբերություններ։ Զուտ ենթադրում եմ, բայց այո, փաստերը խոսում են դրա մասին։ Եվ այսինքն միայն ԱԱՑ ղեկավարի փոփոխությունը փաստորեն նպաստեց, կարող ենք այսպես ֆիքսել։ Փաստորեն ԱԱՑ ղեկավարի փոփոխությունը շատ բանի նպաստեց։ Փաստը մնում է փաստ։ Կսպասենք հետագա գործերին, կտեսնենք, թե այլ ինչ գործեր եւ այլ ինչ մեծ պապկաներ են պահված ԱԱՑ-ում, որի մասին դեռ չգիտենք ցավոք։ Եվ չնայած ԱԱՑ-ը տարածած հաղորդագրություններին, տեսանյութերին եւ այլ գործընթացների, որ այսօրերին տեղի են ունենում, մյուս կողմից Գագիկ Ծառուկյանը բազմից հսպնդել է, որ ինքը ետ չի կանգնելու, մինչեւ վերջ գնալու է, եւ այսօր էլ նա հայտարարություն էր տարածել քիչ առաջ, որում ասում էր, որ պատրաստ է ցանկացած սցենարի։ Սա դուք ինչպես եք ընկալում այս գործընթացների համատեքստում։ Տեսեք, որպեսզի ես ձեր հարցին ճիշտ պատասխանեմ, ես պետք է հասկանամ, ինչ նկատի ունի Գագիկ Ծառուկյանը, ասելով թե զգնալու է մինչեւ վերջ։ Ես չգիտեմ իր վերջը որն է։ Ես վստահ եմ, որ իրավական գործընթացը այո կգնա մինչեւ վերջ։ Իսկ թե այդ ճանապարհը Գագիկ Ծառուկյանի համար ուր է մինչեւ վերջ, ես չգիտեմ, գուցե իրեն հարցնեք։ Իսկ այս իրավիճակում ստեղծված արդյոք պետք է Գագիկ Ծառուկյան падգամավորը շարունակի խորհրդարանում լինել։ Եթե դուք ին որպես Քրիստինե Պողոսյանի կարծիքն եք հարցնում, ես տարիներ շարունակ պնդել եմ, կրկնել եմ, որ Գագիկ Ծառուկյանը առհասարակ չպետք է լինի խորհրդարանում։ Եթե նա, ինչպես ինքն է իրեն հրճակում, խոշոր սեփականատեր եւ բիզնեսմեն է, ինքը պետք է զբաղվեր իր բիզնեսով։ Առհասարակ մենք պետք է այս փոփոխությունները տանենք եւ բերենք, հասցնենք նրան, որ բիզնեսը տարանջատված լինի նաեւ parlamentից։ Մեզ հաջողվեց բիզնեսը հեռացնել
կառավարությունից, բայց պետք է այս գործը ընթացը գնա միջև վերջ, որպեսզի բիզնեսը նույնպես տանջատված լինի ազգային ժողովից։ Եվ այսինքն, եթե ներկայացվի համապատասխան միջնորդություն դատախազի կողմից եւ արդեն իսկ անձեռմխելիության հարց այստեղ քննարկվի, դու կողմ եք լինելու այսինքն։ Քվեարկությունը գաղտնի է լինելու, բայց ես իմ դիրքորոշումը չեմ թաքցնի, բայց ամեն դեպքում մեր որոշումը կախված է լինելու դատախազի զեկույցից եւ խմբակցության ամբողջական կարծիքից, վստահ եմ, որ խմբակցությունը մեկ կարծիքով է հանդես գալու։